Սիրելի ունկնդիրներ, բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящий, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме, если не можете приходить. Работаю онлайн с помощью видеозвонка. Ինչպես գիտեք, սիրելիներ, ես ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը, անձնական, գործնական, ֆինանսական, առողջական ոլորտի հետ կապված, նաև թուղթուգրի, այլ տեսակ նեգատիվի առկայության հետ կապված, եթե ձեզ հետաքրքրող հարցեր կան, կարող եք այդ հարցերը տալ, ես մեծ սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Եթե իմ ուղիղ եթերները իրենք շատ յուրահատուկ ուղիղ եթերներ են, եթե ես տեսնեմ, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը կախված է որևէ տեսակի թուղթուգրից, անեծքից կամ որևէ տեսակի այլ նեգատիվից, ես դա 100% կբարձրաձայնեմ։ Как вы знаете, дорогие мои подписчики, на каждую субботу, воскресенье у меня прямые эфиры, где я отвечаю на ваши вопросы. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Личные отношения, финансы, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Я знаю, что многие подписчики мои, они русскоязычные люди. Вы можете давать ваши вопросы на русском. Я с большим удовольствием буду и отвечать на русском. Այսքանը, սիրելիներս, սկսենք մեր եթերը, դուք էլ ակտիվ եղեք ձեր նվերներով, ձեր լայքերով, ձեր մեկնաբանություններով, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք իմ կատարած աշխատանքի դիմաց, գրանցվեք իմ ալիքներիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հերմինե, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, հնարավոր է տոհմական անեծք, փակված է ձեր անձնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից։ Սիրելի Հերմինե, դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կկորցրեք, որովհետև ամենաթանկ բանը, որ կարող է մարդը կորցնի, դա ժամանակն է։ Ժամանակ մի կկորցրեք, մաքրվեք և ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Բարև ձեզ, Գայանե, 55 տարեկան անձնական։ Գայանե, 55 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 55 տարեկան անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, դժվարությունը, խնդիրները թողնում եք անցյալում և ինչի մասին, որ ձեր անձնականի մասին մտածում եք, դա կատարվելու է, սիրելի Գայանե։ Լավ է լինելու ձեր անձնական ոլորտում։ Սվետա, 35 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Սվետա, 35 տարեկան անձնական։ Սիրելի Սվետա, կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Սվետա, ձեր անձնականի վրա, ձեր անձնականի վրա կա կախարդական գործողություն, կա մագիա, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը գալիս, գալիս տեղ չի հասնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սվետա, և անձնական կլինի և երջանկություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ։ Հասմիկ, 29 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկ, 29 տարեկան անձնական։ Հասմիկ, 29 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, կա դժվարություններ, բայց այդ խնդիրները, դժվարությունները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափեք, ձեր կյանքի բոլոր ոլորտներում և անձնական, և գործնական լինելու է հաջողություն, ուղղակի մի վախեցեք, ցույց կտա, որ խնդիրներ կա, հնարավոր է պետական, իրավական, ֆինանսական դռների հետ կապված, բայց դուք այդ իրավիճակից հաղթանակով եք դուրս գալիս, սիրելի Հասմիկ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Արփինե, 25 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Արփինե, 25 տարեկան։ Սիրելի Արփինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Եթե նույնիսկ խնդիրներ էլ կա, պրոբլեմներ էլ կա, սիրելի Արփինե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալա, 50 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, 50 տարեկան անձնական։ Սիրելի Ալա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր անձնական ոլորտում էլ կլինի հաջողություն, ձեր գործնական ոլորտում էլ։ Սիրելի Աննա, Վարդան, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդանի համար։ Վարդան, 37 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Վարդան, կա խնդիրներ, կա դժվարություններ, ինչ որ վախեր կա, վախենում եք առաջ գնաք, սիրելի Վարդան։ Գիտեք ինչ, սիրելի Վարդան, ընդհանրապես ցույց է տալիս ձեր խնդիրները, ձեր դժվարությունները, ձեր ներքին վախերը, ձեր հետ դեպրեսիոն, հոգեբանական ճնշված վիճակը, դա կախված է նրանից, որ ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք։ Սիրելի Վարդան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ վախեր չեն լինի, եւ դեպրեսիա չի լինի, եւ այդ ընկճված վիճակը չի լինի, եւ ինչին ձեռք կտաք, դա կսկսի աշխատել։ Իսկ հիմա ինչին ձեռք եք տալիս, դա քանդվում է, սիրելի Վարդան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սաթենիկ, 41 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սաթենիկի համար։ Սաթենիկ, 41 տարեկան։ Սիրելի Սաթենիկ, կա խնդիրներ։ Սիրելի Սաթենիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր բոլոր ճանապարհները փակված են, նույնիսկ կա առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սաթենիկ, եւ դուք այս պրոբլեմներից, այս խնդիրներից, այս դժվարություններից դուրս կգաք հաղթանակով։ Ձեր վրա շատ գեշ մագիա կար, սիրելի Սաթենիկ, շատ գեշ կախարդանք կար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների։ Համար։ Աննա, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 39 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Աննա։ Կա խնդիրներ, կա դժվարություններ։ Գիտեք ինչ, սիրելի Աննա, բայց մի վախեցեք, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է, կա, պրոբլեմ է, կա, սիրելի Աննա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում բացվում է հաջողության հնարավորությունների ժամանակաշրջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լորա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լորայի համար։ Լորա, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Լորա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Լորա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Թեմուր, 29 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թեմուրի համար։ Թեմուր, ընդհանուր։ Տեսնենք։ Սիրելի Թեմուր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա գիր, ձեր կյանքի բոլոր ոլորտները փակված են, ինչին ձեռք եք տալիս, քանդվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Իրինա, 23 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Իրինայի համար։ Իրինա, 23 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Իրինա։ Սիրելի Իրինա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դուք էլ եք զգում, դուք էլ եք հասկանում, որ ոչ անձնականն է ստացվում, ոչ գործնականն է ստացվում։ Ինչ ինձ հուրք եք տալիս, դա քանդվում է։ Սիրելի Իրինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Հասմիկ, 19 տարեկան, ինչ է սպասվում հունիս ամսին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 19 տարեկան։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Հասմիկ, հաջողություն է լինելու, այդ ամիսը ուրախ եք անցկացնելու և գործնական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, լինելու է հնարավորություններ։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Թամարա, 54 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թամարայի համար։ Թամարա, 54 տարեկան, անձնական։ Սիրելի Թամարա, ձեր վրա կա տոհմական անեծք, և անձնականն է քանդված, կա նաև առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Թամարա, մաքրվեք այս նեգատիվից և կլինի հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Կա նաև առողջական խնդիր, կա պրոբլեմ, սիրելի Թամարա։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն։ Հայկ, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկի համար։ Հայկ, 35 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հայկ։ Սիրելի Հայկ, ձեր անձնականը փակված է։ Ձեր անձնականի վրա կա գիր, կա կախարդանք, կա մագիա։ ԵՒ անձնական դե փակված, և գործնական դե փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Աշոտ, 34 տարեկան, տուն կգնեք, թե ոչ։ Աշոտ, 34 տարեկան, տուն կգնեք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Աշոտ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ձեր երազանքը տուն գնելը դա չի կատարվում։ Անընդհատ հետաձգվում է։ Ինչ որ բան տեղի է ունենում, որը չի թողնում այդ տուն գնելու պրոցեսը ստացվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է կարողանաք նաև ձեր այդ շատ մեծ երազանքը, տուն գնելու երազանքը կատարեք։ Շնորհակալ եմ։ Մարիամ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Մարիամ, ձեր վրա կա թուղթուգիր, դուք գիտեք, որ կա, որովհետև դուք զգում եք, որ ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Սիրելի Մարիամ, ձեր բոլոր չակրաները փակված են։ Կա նաև ֆիզիոլոգիական խնդիր, որը քանի գնա, այնքան կբարդանա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մարիամ, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արմեն, 51 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն, 51 տարեկան, անձնական։ Սիրելի Արմեն, ձեր անձնական ոլորտը փակված է, չեք կարողանում որոշում կայացնել։ Ձեր ոչ միայն անձնականն է փակված, սիրելի Արմեն, ձեր ֆինանսականը նույնպես փակված է, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դուք չեք կարողանում ճիշտ որոշում կայացնել, որտեղ լույսն է, լույսը թողնում, գնում եք խավար, լավ մարդկանց հետ չեք կատարում ընկերություն, ոչ հակառակ սեռի հետ կապված, սաղ պրոբլեմներ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն ձեր եւ անձնական ոլորտում եւ գործնական ոլորտում։ Լիանա, 29 տարեկան, անձնական առողջական։ Լիանա, 29 տարեկան, անձնական առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Լիանա, ձեր եւ առողջական ոլորտում եւ անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, կատարեք անպայման բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում, մի վախեցեք, եթե նույնիսկ խնդիրներ կա ձեր առողջական ոլորտում, դա լուծելի է, դուք կապաքինվեք, եթե նույնիսկ պրոբլեմներ կա ձեր անձնական ոլորտում, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ առողջական, եւ անձնական, եւ գործնական, լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Նաթելա, 36 տարեկան, առողջական, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նաթելայի համար։ Նաթելա, 36 տարեկան։ Սիրելի Նաթելա, ձեր ընտանիքի մեջ, ձեր կյանքի մեջ լինելու է հաջողություն։ Եթե խնդիր էլ կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Հերմինե, 22 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 22 տարեկան։ Սիրելի Հերմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Նունե, 28 տարեկան, անձնական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Նունե, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Նունե անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, կա խնդիրներ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Նունե, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Նունե, և հաջողություն կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Կարինե, ձեր ֆինանսականը փակված է, ձեր վրա կա գիր, որը փակում է ձեր ֆինանսական առաջընթացը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Կարինե, և ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն։ Ինչին ձեռք եք տալիս, քանդվում է։ Պարտքեր, պրոբլեմներ բանկային համակարգի հետ։ Սիրելի Կարինե, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն, անհապաղ պետք է այս նեգատիվից ձերբազատվեք։ Նոր կլինի ֆինանս, նոր կլինի գործ։ Հռիփսիմե, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հռիփսիմեի համար։ Հռիփսիմե, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Հռիփսիմե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք ունես, ինչի մասին որ մտածում ես, սիրելի Հռիփսիմե, ձեր երազանքը, ձեր մտածմունքը իրականանալու է։ Նույնիսկ եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Հռիփսիմե, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս։ Նեղությունը թողնում եք անցյալում, ձեր դեմ, ձեր անձնական ոլորտում բացվում է հաջողության ժամանակահատված։ Շնորհակալ եմ նվերների համար։ Իրենա, 41 տարեկան, անձնական։ Իրենա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Իրենայի համար։ Սիրելի Իրենա, կա խնդիր։ Սիրելի Իրենա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Գիտեք ինչ, սիրելի Իրենա, ամեն ինչ քանդված է։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ինչին հենվում եք, ինչի վրա ձեր հույսը դնում եք, չի կատարվում, չի ստացվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս անեծքը, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և նոր կհասկանաք, թե ինչ է երջանկություն, ինչ է ֆինանսական հաջողություն։ Մարլենա, 39 տարեկան, ֆինանսական։ Մարլենա, 39 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարլենայի համար։ Մարլենա, 39 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մարլենա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություններ, հնարավորություններ, հաղթանակներ է լինելու ձեր ֆինանսական ոլորտում։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Կա խնդիրներ, սիրելի Անահիտ։ Սիրելի Անահիտ, ձեր անձնականը փակված է։ Թագուհին գլխի վրա թառած, թառած է ծաղրածուի կարգավիճակով։ Չկա անձնական։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Անահիտ, նոր հնարավոր է լինի անձնական։ Ժամանակն եք կորցնում ու անձնական չկա։ Անգին 45 տարեկան անձնական ֆինանսական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անգինի համար։ Անգին անձնական ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Անգին, կա դժվարություններ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, սիրելի Անգին, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, նոր կհասկանաք, թե ինչ է տիեզերքը տալիս ձեզ անձնական ոլորտում և գործնական ոլորտում։ Այդ նեգատիվը ամեն ինչ փակում է։ Սմբատ, 52 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սմբատի համար։ Սմբատ, 52 տարեկան անձնական։ Սիրելի Սմբատ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Գոհար, 34 տարեկան անձնական։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սերոբ, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերոբի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սերոբ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Բայց այդ խնդիրները ժամանակավոր են, մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ուղղակի որոշակի ժամանակ է ցույց տալիս, սիրելի Սերոբ։ Թերմինե, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Թերմինե, 28 տարեկան, անձնական։ Սիրելի Թերմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Թերմինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Արթուր, 52 տարեկան, ֆինանսական։ Արթուր, 52 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր, ձեր ֆինանսական ոլորտի հետ կապված։ Բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, ճիշտ է, կա պրոբլեմներ, կա դժվարություններ, բայց նաև դուք կկարողանաք այդ դժվարություններից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս գալ։ Էլիզա, 41 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Էլիզա, 41 տարեկան, հղիություն կլինի թե ոչ։ Սիրելի Էլիզա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը չի թողնում, որ հղիություն լինի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է, որ լինի հղիություն, սիրելի Էլիզա։ Աննա, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Աննա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Հովիկ, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովիկի համար։ Հովիկ, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Հովիկ, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հովիկ, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար, շատ շատ շնորհակալ եմ։ Անի, 24 տարեկան, ֆինանսական, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Սիրելի Անի, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սոնա, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոնայի համար։ Սոնա, 19 տարեկան, անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Սոնա։ Սիրելի Սոնա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Անահիտ, 52 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 52 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Անահիտ, սիրելի Անահիտ, ձեր վրա կա տոհմական անեծք, եւ առողջական խնդիր կա, եւ ֆինանսական, եւ անձնական։ Ձեր տան վրա, ձեր ազգի վրա անեծք կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն։ Փակված էր ամեն ինչ, ձեր եւ ձեր ընտանիքի բոլոր անդամների վրա դա ազդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սուրո, 44 տարեկան, անձնական։ Սուրո, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրոյի համար։ Սիրելի Սուրո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, սիրելի Սուրո, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Մարիետա, 22 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիետայի համար։ Մարիետա, 22 տարեկան։ Սիրելի Մարիետա, ընդհանրապես ցույց է տալիս, որ եթե նույնիսկ խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ ունենալու եք հաղթանակներ, մի վախեցեք, մի հիասթափվեք, եւ անձնական երջանկություն է ցույց տալիս, եւ ֆինանսական հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Իրինա, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Իրինայի համար։ Իրինա, 36 տարեկան։ Սիրելի Իրինա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Անցյալում եք թողնում խնդիրը, դժվարությունը, պրոբլեմը, ձեր դեմ բացվում է հաջողության, երջանկության ճանապարհը։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սոնա, 41 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոնայի համար։ Սոնա, 41 տարեկան։ Սիրելի Սոնա, հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եթե խնդիր էլ կա պետական դռների հետ կապված, ֆինանսական, իրավական դռների հետ կապված, սիրելի Սոնա, դուք այդ դռներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, գրանցվեք իմ ալիքներիս, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ինգա, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ինգայի համար։ Սիրելի Ինգա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե խնդիրները կա, պրոբլեմներ կա, սիրելի Ինգա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նազելի, 42 տարեկան, ձեր տան հարցը կլուծվի, թե ոչ։ Նազելի, 42 տարեկան։ Սիրելի Նազելի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը թույլ չի տա, որ ձեր տան հարցը լուծվի, ընդհակառակը նորից կձգձգվի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և ձեր տան հարցը կլուծվի, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն։ Լենա, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լենայի համար։ Լենա, 40 տարեկան։ Սիրելի Լենա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմներ էլ կա, սիրելի Լենա, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Անի, 21 տարեկան, անձնական։ Անի, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Անի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Գրեք Նարեկի և Անգելինայի տարիքը։ Շնորհակալ եմ։ Լիլիկ, 40 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիկի համար։ Լիլիկ, 40 տարեկան։ Սիրելի Լիլիկ, հատկապես ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանքներ, նպատակներ կա, սիրելի Լիլիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարեկ, Անգելինա, կլինեք միասին, թե ոչ։ Նարեկ, Անգելինա, կլինեք միասին, թե ոչ։ Սիրելի Նարեկ, սիրելի Անգելինա, ձեր վրա կա թուղթուգիր, որը չի թողնի, որ դուք լինեք միասին, երկուսիդ վրա էլ կա նեգատիվ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է, որ դուք լինեք միասին։ Նարա, 45 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարայի համար։ Նարա, 45 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Նարա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, սիրելի Նորա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ շատ շնորհակալ եմ։ Տիգրան, 47 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 47 տարեկան։ Սիրելի Տիգրան, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Լուսինե, 19 տարեկան, անձնական։ Լուսինե, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Սիրելի Լուսինե, ձեր անձնականը փակել են, ձեր վրա գիր են արել, ձեր վրա կախարդանք և մագիա են արել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Ձեր անձնականը ամբողջովին փակված է, սիրելի Լուսինե։ Լիաննա, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Լիաննա, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Լիաննա, ձեր անձնականի վրա կա թուղթ ու գիր, կա կախարդանք, որի պատճառով ձեր անձնականը չի ստացվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Նվարդ, 27 տարեկան, անձնական։ Նվարդ, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվարդի համար։ Նվարդ, 27 տարեկան, անձնական։ Սիրելի Նվարդ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Նվարդ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Լիանա, 34 տարեկան, անձնական։ Լիանա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Սիրելի Լիանա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Նոնա, 29 տարեկան, անձնական։ Նոնա, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նոնայի համար։ Նոնա, 29 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Նոնա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից, դժվարություններից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակ էլ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար։ Մարի, 28